Ուրեմն լսեք ուշադիր այ պիղծեր, վերաբերվում է երգագողերին նորից։ Այսքան որ ձեզ ասեցի, դուք ոչ մի բան չենթարկվեցիք, կրկին շատացնում եք այդ ամեն ինչը։ Գիտեք ինչ կա, դուք պրոստը անթասիբ, աննամուս, ոչ հային բնորոշ մարդիկ եք, դուք հայ չեք, դուք չհայեր եք։ Դուք կարող եք գնալ միանգամից Ստամբուլ, սուննաթվեք ու այնտեղ ապրեք։ Հեսա կա ձեր բարեկամներն էլ ճանապարհները կբացեն, տուրիստի նման կգաք, կգաք, կեթաք Հայաստան, բա պատկերացնում եմ Ստամբուլում ինչքան երկար ա գողանաք դնեք YouTube-ները։ Հետի հատուկ ձեզ համար, որովհետև դուք իրավունք չունեք Հայաստանից, Երևանից օդը շնչելու։ Համբույր է շուրթիս, մնացել է նորից, կարոտ ինձ խեղդում է, խեղդում է, խեղդում է, տես սիրելիս, անունը սրտիս կպել է նորից, ասա ինձ սերն ումն է, սերն ումն է, սերն ումն է, ումն է սիրելիս։ Նորից ուզում եմ անդրադառնամ Սպիտակցի Հայկոյին։ Հայկո, այսօր էլ մարդկանց դու սրբապիղծ անվանեցիր, թե բա քո երգերը գողանում են։ Լսի, իսկ դու էս թուրքական երգերը, պարսկական երգերը, որ գողանում ես, թարգմանում ես, թե քո բառերն ես դնում վրեն երգում ես, էդի գողություն չի, էդի երգագողություն չի, Հայկո։